Պարոն Թևանյան, խնդրում եմ ասել, արդյոք սկսվել են քննարկումները ազգային առաջին քաղաքականային ձայն ուսակցությունների հետ կոալիցիա կազմելու վերաբերյալ, և եթե այո, ապա դուք պատրաստ եք աջակցել Հայկ Մարությանին որպես քաղաքապետի թեկնածու, դեմ չեք, որ ինքը լինի ինդիվության քաղաքապետի թեկնածուն և քաղաքապետը և ձեր ձայնը հնչեցնողը։ Շնորհակալ։ Որպես կանոն այդ ուղի, որպես այդպիսի ուղղակի բանակցություններ չկան, մենք տեսել ենք հանրային հնչեցրած տեսակետներ, և մեր սկզբունքը և մեր մոտեցումը հետևյալն է։ Մենք պատրաստ ենք քննարկել համագործակցության բոլոր տիպի ձևաչափերը այն պարագայում, երբ որ տվյալ դեպքում ուժը կիսում է մեր մոտեցումները ամբողջական իշխանափոխության ծրագրի մասով։ Ես հայտարարել եմ մինչև ընտրությունները, որ հրաժարվում եմ ազգային ժողովի պատգամարի մանդատից, և ես չեմ գնում Երևանի ավականու մանդատ ստանալու ճանապարով, ինձ համար նույնիսկ քաղաքապետ դառնալը խնդիրը չէ, այլ մենք գնում ենք իշխանափոխության ճանապարով, որպեսզի ապահովենք Հայաստանի ու Արցախի անվտանգությունը, որովհետև իշխանափոխությունը համարում ենք կարևորագույն նախապայման։ Մեզ սարսափելի պրոցեսներ են սպասում այս իշխանության մնալու պարագայում, և մեր համար գերխնդիրը Հայաստանի անվտանգային օրակարգը սպասարկելն է։ Կոնկրետ Հայկ Մարությանի մասով, եթե վերցնենք 10%-ները, որ իրենք հավաքել են ոչ իշխանական դաշտից, ապա մենք հետևյալ սկզբունքով ենք առաջնորդվում, որ մենք կարող ենք օգնել, որպեսզի ինքը ձայներ հավաքի համապատասխան, և դա կանենք այն դեպքում, երբ որ պարզվի, որ ինքը կիսում է մեր օրակարգը ամբողջական իշխանափոխության մասով։ Ի սկզբանե հայտարարում եմ, որ որևէ պաշտոնի չենք հավաքնում այդ մասով, այսինքն եթե հնարավոր համագործակցությունը տեղի ունենա, ապա մենք չենք հավաքնում որևէ պաշտոն վերցնել կամ որևէ վերահսկողական լծակ վերցնել եւ այլն եւ այլն, այսինքն մենք պատրաստ ենք համագործակցության այն տրամաբանությամբ, որ մեր տեսակետները կիսում է ամբողջական իշխանափոխության մասով։ Եթե այս մասով լինեն հստակ հայտարարություններ, մենք արդեն կշարունակենք քննարկումները։ Ես կարծում եմ, որ դա տրամաբանական մոտեցում է, և տեսեք, ինչու ենք մենք դնում նաև ամբողջական իշխանափոխության խնդիրը, և դա կապում քաղաքապետի ընտրելու հետ։ Մեր հասարակությունը հնարավորություն տվել է, որպեսզի հնարավոր համագործակցությունը լինի և իշխանազրկումը լինի, մենք հասարակության այդ մեսիջը վերցնում ենք, ասում ենք, այո, մենք պատրաստ ենք այդ համագործակցության, ես ինքս պատրաստ եմ, եթե կոնկրետ խնդիր է լինում, ասենք Հայկ Մարության ուզում է դառնալ քաղաքապետ, մենք կարող ենք օգնել այդ հնարավորությունը տալ իրեն, բայց ամբողջական իշխանափոխության մեր ծրագրի կիսելու պայմաններում, այսինքն քննարկենք այդ թեման։ Հիմա խնդիրը որն է, եթե մենք վերցնենք, որ առանձին վերցրած քաղաքապետի խնդիր է լուծվում, դատելով մեր օրենսդրությունից, այն կոնֆիգուրացիայից, որ քաղաքական դաշտում կա, Երևանի քաղաքապետը, եթե չի գնում, այսպես ասած, գործարքի կառավարության և Նիկոլ Փաշինյանի հետ, ինքը օբյեկտիվորեն չի կարող իրականացնել իր ծրագիրը, որովհետև Երևանի բյուջեի 63%-ը կենտրոնացված համակարգից է գալիս, ինքը բավական փոքր բյուջե է, 272-280 միլիոնի կարգի դոլար, և մեծ մասով կախված է իշխանական համակարգից, եթե մի անգամ չեն թողել աշխատի, երկրորդ անգամ էլ չեն թողել, որ աշխատի, հետևաբար զուտ տեխնիկապես դու պետք է փոխես իշխանությունը, որպեսի ոչ թե հաջորդ իշխանությանը կցված լինես, այլ որպեսի դու իրականացնես օրենսդրական այնպիսի փոփոխություններ, որ Երևանը իրոք դառնա ինքնակառավարվող համակարգ, այլ ոչ թե թաշկինակի պես փոխվող քաղաքապետի համակարգ։ Սա մեկ, և երկրորդ ամենակարևորը մեզ համար, ամենակարևորը, մենք ամբողջական իշխանափոխության խնդիրը լինում ենք, որովհետև մինչև այս տարվա վերջ դրամատիկ իրադարձություններ են սպասվում Արցախի և Հայաստանի հետ կապված հայ-ադրբեջանական հարաբերությունների մասով, և եթե մենք թողնենք Նիկոլ Փաշինյանը մնա, ապա եթե ոչ հոկտեմբերի 5-ին, ապա մինչև տարեվերջ կարող ենք այնպիսի պրոցեսներ գնանք, որ մենք արդեն այդ, որ ասում ենք Երևան, Երևան, այդ հենցն է չենք ասում։ Ես ի սկզբանե ինչ որ ասել եմ, այդպես էլ եղել է, ես ասում եմ, որ Երևանը հնարավոր է օգտագործվել որպես իշխանափոխության գործիք, հիմա մենք բոլորս համոզվում ենք դրանում, հիմա ես էլ ասում եմ, որ հնարավոր է և անհրաժեշտ
որպեսզի ամբողջական իշխանապահություն լինի, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունենա։ Այս առումով մեր համար դրա համար շատ կարևոր է, որ ամբողջական իշխանապահության մեր ծրագիրը կիսեն այն մարդիկ, ովքեր ակնկալում են մեր աջակցությունը։ Մենք այդպիսի խնդիր չունենք, մենք կարող ենք ասել, որ այո, մենք կարող ենք օգնել, որպեսզի այս ինչ մարդը դառնա քաղաքապետ, բայց օբյեկտիվ հանգամանքներ կան, որը պետք է նաև ընդունել այս պարագայում։ Սա է խնդիրը։